Գանձակ գիւղի ազատ ոճի ըմբիշները յաջողութեամբ հանդէս եկան վաստակաւոր մարզիչ Կոկա Գագալաձէի անուան միջազգային մրցաշարում եւ նուաճեցին ութ մրցանակային տեղ։ Մրցաշարին մասնակցել էր շուրջ 400 մարզիկ։ Մրցումները կայացել են Բաթումի քաղաքում 2025 թվականի նոյեմբերի 21-ից 23-ը։ Եւ այս յաջողութեան մէջ իր դերն ունի Նինոծմինդայի քաղաքապետարանի մշակոյթի եւ սպորտի ծառայութեան աջակցութիւնը։ Ես ասեմ, որ Բաթումիում անցկացվեց հանրահայտ ըմբիշ Կոկա Գագալաձեի անվան միջազգային մրցաշար, որին այդ մրցաշարում մասնակցում էին մոտ 400 ըմբիշ, մոտ մի 70 ըմբիշ Հայաստանից էին, տարբեր քաղաքներից, եւ Վրաստանի բոլոր ռեգիոններից։ Նաև այդ մրցումին մասնակցեց մեր շրջանի Գանձակ գիւղի ըմբիշները, պատանի ըմբիշները, մինչև 15 տարեկանները։ Փայլուն ելույթ ունեցան մեր ազատոճայինները, որոնք ընդհանուր առումով նվաճեցին ութը տարբեր որակի մեդալ։ Ճիշտ է, մենք ոսկի չկարողացանք նվաճել, բայց ութը մեդալը շատ մեծ արդյունք էր մեզի համար, մեր շրջանի համար։